Hanun hor yevortvo yevokvuin serpo amen. Parirusez sireli pokrigner yev badaniner. Hisus hayrigi ortnial zavakner. Inchpes ek aisor? Husov ammen katal vogch, aroch yev partser dramatrutyan mechek. Ammen urpat sezig batmem Hisus hayrigi gyanken ardvats batmutyuner. Aisor sezi dakhur batmutyuma pidi batmem. Hisus hayrigi matnutyan Եվ ծերպագալության բատմությունը։ Հիսուս երբ վերջին ընտրիկը վերջացուց իր աշակերտներուն հետ աղոտ կրավ, զորացուց ծանոնք, ըսավ ելենք երթանք Գեցսեմանի բարդես այնտեղ աղոթելու։ Հութան, որ գիտենք, որ ցկած էր գես ցկած էր ընտրիկը և կացած էր հրեա ղեկավարներուն մոտ, որպեսզի Հիսուսի դեղը հայտներ, Kider Hisus ur aghot gner. Getsemani bardeze kider. Yerp hasan Getsemani bardes, Hisus ir ashagertenun sav, aysteg nstetsek, minche vor yes yertam yev aghotem. Yev ait ashagertnerun mechen zadets 3 hokiner. Pedrosa, Hagoposa, yev Hovannesa, yev kich mantin knats u anonts sav. Aysteg nstetsek Աղոթեցեք, արթուն մնացեք, մինչև որ ես աղոթեմ։ Եվ Հիսուս քիչ անթին քնած, փրվեցավ քեդին և սկսավ աղոթել։ Հիսուսի սիրտը շատ խրոված էր, մահուճապ, ամբողջ աշխարհի մեղքը իր վրա պիտի առներ, թյուրին փանչեր անիգա, սիրելի փոքրիկներ և պատաններ։ Ուստի Հիսուս աղոթեց իր հորը և ասավ. Հայր, Քեզի համար անգարելի բան չկա, Տուն ինչ որ գուզես, ան կրնասնել։ Եթե գուզես, այս դարաբանկի բաժակը ինձ մե հերացուր։ Բայց ոչ թե իմ գամքս թողլա դեր, այլ քու գամքը թողլա, ով հայր։ Եվ այսպես Հիսուս սկսավ աղոթել։ Իր քրդինքը արյունի գաթիներուն պես սկսավ գատկտիր քեդին։ Տակնաբաց էր Հիսուս, հոգին խրոված էր, ոտքի ելավ, եկավ աշակերտներուն մոտ, Պետրոսի, Հակոբոսի և Հովհաննեսի, դեսա, որ անոնք քնածած էին, Պետրոս, որ ասած էր, դեր, եթե պետք լա քեզի համար մեռնիմ, կմեռնիմ, հիմա նույնիսկ մեկ ժամ չէր գրծած արթուն մնալու աղոթել, ուստի Հիսուս արթնցուց աշակերտներ և ասավ. Մեկ ժամ չի գրծակ ինձ հետ արթուն մնալ և աղոթել։ Արթուն մնացեք, աղոթեցեք, որպեսի փորձության մեջ չինաք։ Տեր Հիսուս նորեն քնած աղոթելու, նորեն նույն աղոթ կգրտեց, ասավ հայր, եթե գուզես այս բաժակը ինձ մի հերացուր, այլապես կխմեմ, քու գամքը թողլա։ Այդ ժամանակ հրեշտակ մի եկավ Հիսուսի մոտ և սկսավ զորացնել անոր։ Հիսուս այս աղոտ կնելեն վերջ, նորեն եկավ աշակերտներուն մոտ։ Աշակերտներուն աչկերը ծանրացած էին, չէին գրնար իրենց աչկերը փանալ։ Հիսուս արտնցուց անոնց և ասավ. Ինչու կքնանաք, չգրծակ մեկ ժամ հետս արթուն մնալ ու աղոթել։ Աշակերտները չէին գիտեր ինչ պատասխանեին Հիսուսին, որովհետև գուզեին մնալ արթուն, բայց չէին գրնար աչկերին ծանրացած էր կունեն։ Հիսուս ասավ. Մարմինը դգար է, բայց հոգին հոժար։ Հիսուս երրորդ անգամը լալով քնած քիչ մանտին և շարունակեց իր աղոթքը։ Երբ աղոթքը վերջացուց, Հիսուս արդեն զորավոր էր, զորացած էր։ Հիսուս պատրաստ էր խաչվելու մարդոց մեղքերուն համար։ Եկավ իր աշակերտներու մոտ և ասավ. Ելեք արդեն, ժամանակը հասած է, որ այս աշխարի չար իշխանը սատանան իր չարությունը ըն է։ Եվ անոնք, որոնք եկած են զիս սերպակալելու, ահավասիկ արդեն այստեղ են։ Երբ աշակերտները արթնցան, դեսան, որ հսկա փանագմը զինվորներու լապտերներով, ճահերով, սուրերով Հիսուսի վրա գուկային, Եվ իրենց կարաչնորդեր, իրենց ընկերներ են հութան։ Հիսուս
Եբ դեսավ իր վրա խուժող փանագը, ասավ, ով գփնդրեք։ Եվ անոնք ասին, Հիսուս Նազովրեցին։ Հիսուս ասավ, ես եմ։ Երբ Հիսուս ասավ, ես եմ, ամբողջ այդ զինվորներու փանագը, կահանաներուն ծառաները վախցան եւ յետեւ յետեւ երթալով քեդին ընկան։ Հիսուսի խոսքը զորություն է, սիրելի փոքրիկներ եւ պատաններ։ Երկրորդ անգամ լալով Հիսուս հարցուց. Ով գփնդրեք։ Եվ անոնք թարցիալսին Հիսուս Նազովրեցին։ Հիսուս ասավ. Ես եմ։ Ցկեցեք իմ աշակերտներս, որ հանգիստ երթան։ Զիս ծերպակալեցեք։ Հուտան, որ այդ ամբողջ բազմությունը, այդ զինվորներու, ծառաներու խումբը գարաչնորդ էր, անոնց նշան տված էր եւ ասած էր. Որու որ համբուրեմ, գիտեք որ անիգա է Հիսուսը, զայն ծերպակալեցեք։ Եվ թշպախտապար Հուտան Հիսուսի մոտեցավ եւ թավաճանությամբ համբուրեց Հիսուսի։ Հիսուս անորը ասավ. Հուտա, համբուրելով գմատնես Աստուծո որդին։ Եվ այդ ժամանակ զինվորները Հիսուսի վրա հարցագեցան ծերպակալելու համար զինք։ Պետրոս Արաքյալ այդ թոհուփոհի մեջ սուրը քաշեց եւ քահանայապետին ծառային, անունը Մախկոս էր, Մախկոսի ականջը գդրեց սուրով։ Մախկոս ծավեն քեդին ընկավ, արյուն լվա։ Հիսուս սակայն չէր ուզեր, որ աշակերտները խրովությունն էին, վիջեին, վիճապանեին։ Պետրոսին ամիջապես ասավ. Պետրոս, սուրը դեղը թիր, որովհետև ով որ սուր կքաշե, սուրով ալ կմեռնի։ Ասավ. Ինչ կգարծես, ես չեմ գրնար իմ հորս խնդրել, որ հրեշտակներու հսկա բանակներ ղրգե, որպեսի այս բոլոր մարդիկը չարթե։ Միթե կգարծես, որ ես այս դարաբանկի բաժակը պիտի չխմեմ։ Եվ Հիսուս այնքան բարի է, սիրելի փոքրիկներ եւ պատանիներ, որ Մախկոսի ականջ առավ եւ հրաշք առավ, յետ ականջը դեղը փակցուց, յետ դեղը տրավ։ Եվ Մախկոս սարմացավ, ու Հիսուս դարձավ այդ բազմության զինվորներուն եւ ասավ. Միթե ես ավազակ եմ, քողեմ, որ այսպես քիշերով, մեծ փանագով, չահերով, սուրերով, փիրերով իմ վրա սկուքակ։ Ես ամեն օր դաճարի մեջ կկարոզեի։ Ինչու՞ զիս չծերպակալեցիք։ Բայց այս բոլորը կբադահին, որպեսի ինչ որ ըսված է մարգարեներու քրքին մեջ, այդ բոլորը կատարվին։ Եվ այդ ժամանակ Հիսուս ինքզինք հանցնեց այդ զինվորներուն, ծերպակալեցին զինք, ծերքերը, ոտքերը կապեցին, աշակերտները, ինչպես Հիսուս նախապես ասած էր, լքեցին զինք, վախցան ու փախան։ Իսկ զինվորները եւ քահանայապետին ծառաները Հիսուսը ծերպակալված դարին քահանայապետին մոտ։ Սիրելի փոքրիկներ եւ պատանիներ, այս թեպքին մեջ են գտեստենք շատ կարևոր քանի մը դասեր։ Առաջին, որ Հիսուս հայրիկ մեր մեղքերուն համար հաջեցավ, համաձայնեցավ, որ զինք ծերպակալեն, համաձայնեցավ, որ զինք չարչարեն, որպեսի մեզ մեր մեղքերեն փրկե։ Երկրորդ, գտեսնենք, որ որքան կարևոր է աղոթքը, նույնիսկ նեղության ժամանակ, որտեղ Աստված իր հրեշտակը կղրգե մեզի, որպեսի մեզ զորացնե։ Երրորդ, գտեսնենք, որքան վատ բան է ուրիշը մատնելը, ինչպես Հուտան իր դերը մատնեց 30 դրամի։ Երբեք մեր ընկերները պիտի չմատնենք շահի համար, այլ պիտի սիրենք իրար։ Եվ կարևոր է, սիրելիներ, չորրորդ, որ մենք մեր խոսքին հավատարիմը լանք։ Աշակերտները բոլորն ալ Հիսուսի ասած էին, որ եթե պետք է քեզի համար մեռնիլ, մենք քեզի հետ ենք, բայց ամենքը լքեցին Հիսուսը ու փախան։
մենք ալ սիրելիներ պետք է միշտ աղոթենք ինչպես Հիսուսը սավ, այսի հինգերորդ կետն է, որ ամեն են կարևորն է, պետք է միշտ աղոթենք, որպեսի փորձության մեջ չինանք, որպեսի եւ դգար ժամանակները կան, չմեղանչենք։ Անոր համար սիրելի փոքրիկներ եւ պատանիներ, Հիսուս այրիկի այս գյանքի պատմությունը միշտ ձեր սրտի մեջ ունեցեք, գիտեք, որ Հիսուս այրիկ մեզ այնքան սիրեց, որ մինչև իսկ համաձայնեցավ, որ զինք ծերպակալեն, ինք հանցն առավ մեզի համար չարչարվիլ, բայց մեզի զորացուց և իր արյունով փրկեց։ Հետևաբար եկեք, միշտ աղոթենք, միշտ։ Երբեք չսենք, որ այսօր քունս կուքա չեմ գրնար աղոթել, ձեր քունեն առաջ, քնանալեն առաջ, աղոթեցեք, երբ ձեր աչքերը կփանակ, աղոթեցեք, որպեսի զորանակ, որովհետև դժվար բահեր կուքան, դժվար ժամեր կուքան, դժվար օրեր կուքան, երբ որ մենք աղոթած ենք սկիզբեն, միշտ զորավոր եղած կլինենք։ Աղոթքը մեզ կզորացնե, որպեսի հաղթահարենք ամեն տեսակի դժվարություն։ Աստված ձեզ թող բահե, պահպանե ամեն տեսակ չարիքե, չար մարդոցմե, մատնիչ ընկերները, դուք եղեք սիրող ընկերներ, միշտ միասին եղեք, աղոթեցեք ձեր ծնողներուն համար, աղոթեցեք մեր հայրենիքին համար, աղոթեցեք մեր զինվորներուն համար, աղոթեցեք ձեզի համար, որպեսի Աստուծո շնորհքով մեծնակ և դառնակ օրդնյալ զավակներ հայ ազգին և ամբողջ մարդկության, և Աստուծո սիրտը ուրախացնեք, որպես հավատացյալ լույսի որդիներ։ Աստված ձեզ առատապես ողորմէ, ի քաղցր տեսութիւն մինչև հաջորդ ուրբաթ։ Լավ մնացեք, առողջ մնացեք, ուրախ մնացեք։